Տիկին Անդրեասյան, որքան մոտենում է վերջին զանգի հետ կապված տոնակատարությունները, այնքան ահազանգերը շատանում են, որ դպրոցներում դրամահավաքներ կան, չնայած նրան, որ մշտապես 2018 թվականից իշխանությունները հայտարարում են, որ դրամահավաք գոյություն չունի։ Այս մասով ինչ կասեք, ինչպես է ստացվում, որ իրականությունը այլ է։ Մեր կողմից հայտարարություններ են մասին, որ դրամահավաքները պետք է բացառել եւ գիտեք, որ նախորդ տարվանից մենք ներդրել ենք վերջին զանգի նոր ձևաչափ, որը մշակութային վերջին զանգ է եւ ուղղորդում է, որպեսզի մեր դպրոցները ավելի շատ կենտրոնանան բովանդակության վրա, ոչ թե արտաքին շքեղության եւ ճոխության։ Եվ նաև գիտեք, որ յուրաքանչյուր մարզում եւ Երևանում ձևավորվում է ժյուրի, որը նաև դիտում է մշակութային վերջին զանգի այն առաջարկները, որ դպրոցները անում են։ Նախորդ տարի առաջին անգամ կազմակերպեցինք, բավականին հաջող անցավ, այդտեղ մեր դպրոցները ունենում են հնարավորություն անդրադառնալ մեր մշակույթին, պատմությանը, տարբեր մեր գրողներին, ներկայացումներ կազմակերպել եւ կարծում եմ, որ ճանապարհը սա է, որ մենք մեր դպրոցներին ցույց տանք այլընտրանքը եւ խրախուսենք եւ այս մրցույթները, այս մասնագիտական աջակցությունը գալիս են ոչ թե պատրաստի սցենարներ գնելու եւ առևտրային հարաբերությունների տրամաբանության մեջ դնելու վերջին զանգը, ինչը ցավոք դարձել էր ավելի տիրապետող կանոն, այլ դա փոխարինելու ավելի բովանդակային, ավելի մշակութային իրադարձությամբ ու ես հուսով եմ, որ այս տարի էլ մենք ունենանք մեծ մասնակցություն եւ տարեց տարի կփոխվի այս մոտեցումը։ Ահազանգերի մասով բոլոր կոնկրետ դեպքերում, երբ որ դիմում են նախարարության թեժգից կամ որևէ այլ եղանակով մեզ տեղեկացնում, մենք համապատասխան ընթացք ենք իհարկե տալիս եւ ես էլ պետք է եւս մեկ անգամ հորդորեմ մեր շրջանավարտներին, նրանց ծնողներին, իհարկե սա կարևոր օր է, բոլորը ուզում են դա տոնել ինչքան հնարավոր է ավելի լավ, բայց պետք է հասկանանք, որ տոնի բովանդակությունը որոշում են էմոցիաները, որոշում է անկեղծությունը, ոչ թե արտաքին շքեղությունն ու ցցամոլությունը, ու հուսով եմ, որ այս տրամաբանությամբ կտոնենք։ Շնորհակալություն։ Իսկ ինչպես է վերաբերվում այդ ահազանգերի արագացողի մարզի միջադեպը։ Մենք հայտարարություն ենք տարածել եւ համապատասխան պարզաբանումներ ուզել ենք թե դպրոցներից, թե մարզից, ստացել ենք տեղեկատվությունը եւ առաջիկայում նաեւ կլինեն համապատասխան քայլերը։ Բացի այդ, մենք տեղեկացրել ենք, որ յուրաքանչյուր ահազանգով ըստ անհրաժեշտության նաեւ իրավապահ մարմիններին ենք դիմում եւ կարծում եմ, որ յուրաքանչյուր ահազանգի հետևից գնալու եւ կոնկրետ հետևանքներ կիրառելու քաղաքականությամբ նաեւ կանխարգել են հետագա որևէ նման դեպքերը։ Բայց դուք դատապարտում եք, դուք կարծում եք դա։ Ես բազմիցս եմ ասել, որ կրթական համակարգը պիտի զբաղվի կրթությամբ եւ կարծում եմ, որ մեր ընտրական օրենսգիրքը, մեր օրենսդրությունը հստակ սահմանում է յուրաքանչյուր քաղաքացու սեփական դիրքորոշումը արտահայտելու, նախընտրական քարոզարշավին մասնակցելու եւ մնացած կանոնները ու դրանց խախտման որևէ դեպք այո դատապարտում։ Իսկ Արման Թատրյանի վերջին հրապարակած ձայնագրության մասին ինչ կասեք։ Մենք ծանոթ ենք այդ ձայնագրությանը, իհարկե ուսումնասիրել ենք, խոսքը վերաբերում է Արմավիրի տարածաշրջանային քոլեջի մի աշխատակցի, որը գրադարանավար է, քանի որ դա ուրբաթ օրն է, այսօր առաջին աշխատանքային օրն է, համապատասխան ընթացք կտրվի նաև դրան։ Շնորհակալություն։